նորից չի աշխատելու։ Պարոն Ղազինյան, արտոնյալ հոսանքների հետ կապված, արդյոք այդպիսի բաժանորդների թիվը մեծ է եղել, թե չէ, օրինակ, ես ահազանգ ունեի, մի ազատամարտիկ ասում է, որ իրեն արտոնյալ հոսանք է տրվել, ինքը դրա համար չի վճարել, բայց հիմա ԴՀԿ-ով գումարը պահանջում են, պատկերացրեք, ինչքան գոյացած կլինի։ Արդյոք այդպիսի հասկացություն եղել է, թե ոչ, և էներգետիկայի մասին օրենքում լրացումների այդ փոփոխությունները, որ եղան, ընդունվեցին, վիճարկվել էին Սահմանադրական դատարանում, ընթացքը ինչպիսին է, և ձև կա Ռոմանոս Պետրոսյանի աշխատավարձը իջեցնելու և այդ աշխատավարձի գումարը սոցիալապես անապահովներին փոխանցելու, որովհետև օրինակ ինքը խուսափում է խոսել կոնկրետ ինչքան է ստանում Սամվել Կարապետյանից։ Առաջին հարցի հետ կապված, եթե հիշում եք, Ազգային ժողովի պատգամավորներից մեկը ամբիոնից հայտարարեց, ասեց, գոնե մի զոհված ազատամարտիկի տղայի ընտանիքի օգնեք, որից հետո մենք հայտարարեցինք, իմիջիայլոց Կարապետյանը տեղյակ չէր, որ ես հայտարարելու էի, հայտարարեցի, որ 4053 ընտանիքի տրվել են անվճար կիլովատներ։ Կարծում եմ, խոսքը այդ դեպքի մասին չի գնում, որովհետև մեր պարագայում դա չի կարող, անպայման, խնդրում եմ ինձ փոխանցեք, ես կպարզեմ, բացառվում է այդպիսի բան, որ հենց ինչ որ մեկին, նախ սենց ասեմ, այդ օգնությունը որ տրվում է, այսպես ասած, օգնություն էլ չի, դա, գիտեք, շատ բարդ է մեր զոհվածների ընտանիքներին օգնություն անվանել, դա անբարոյական է, այդ, այսպես, ոնց ասեմ, ինչ որ մեր պարտավորության մի ինչ որ ձև է, մենք ենք պարտավոր ավելի շատ զոհվածների ընտանիքներին, քան իրենց ցույց տալ օգնություն մյուս։ Այդ ժամանակ արդեն իրենց այսպես բազայում չի ֆիքսվում այդ կիլովատը, ֆիքսվում է որպես վճարված կիլովատ։ Ինչ վերաբերում է արտոնյալների ուժային առումով, որ ուժեղ են, մարդիկ են եղել, որոնց ես ամենայն պատասխանությամբ հայտարարում եմ, մեր օրոք այդպիսի բան չի եղել, որ ինչ որ մեկը լինի ուժեղ տղա, ուժեղ մարդ կամ պաշտոնյա կամ չգիտեմ ով, ու ինքը հոսանքի գումար չվճարի։ Այդ դեպքը տվեք, ուսումնասիրենք, ասենք։ Երկրորդը, Հա։ Աշխատավարձը իջեցնելու ձև կա և նաև էներգետիկայի մասին օրենքի հետ փոփոխությունների վրա։ Սահմանադրական դատարանի հետ կապված ձեզ ասեմ, որ գործը հետաձգվել է, եթե չեմ սխալվում, փետրվարի 3, եթե չեմ սխալվում, նոր նիստ կլինի։ Տեսնենք, կարծում եմ Սահմանադրական դատարանը պետք է որ հաշվի առնելով, որ դեռևս այնտեղ կան պրոֆեսիոնալներ, հաշվի առնելով այդ հանգամանքը, կարծում եմ, որ աչք չեն փակելու այս իրականում հակասահմանադրականության վրա։ Ուշ թե շուտ, Գործընթացը կպայթի վերջում։ Բնականաբար, հիմա այստեղ քաղաքական կամքի խնդիր է, քաղաքական իշխանությունը ինչքանով կփորձի իրենց գործելակերպը այսպես զանգովի արդարադատություն անելու, էլի։ Ну, ես հույս ունեմ ամեն դեպքում, հույսը վերջինն է մահանում, մենք բոլորս իրական քրիստոնյաներ ենք, արդեն ստիպված ենք իրական քրիստոնյաներ բառակապակցությունը օգտագործելու։ Ինչ վերաբերում է կառավարչի աշխատավարձին, կառավարչի աշխատավարձից ես մի անգամ ասել եմ, չէ, երբ որ ասում ես գնում եմ հանուն Հայաստանի Հանրապետության ինչ-որ բան անելու, շատ դժվար է մարդկանց բացատրել, որ 8 անգամ կամ 7 անգամ ավել աշխատավարձ ստանալով գնում ես հանուն Հայաստանի Հանրապետության ինչ-որ բան անելու։ Հիմա ինչի չի հրաժարվել այդ աշխատավարձից, չեմ կարող ասել, թիվն էլ հայտարարվել է ԶԼՄ-ներով 5 միլիոն 200 հազար դրամ։ Չէ, ես մի ամիս եմ եղել ժամանակավոր պաշտոնակատար, անկեղծ ասեմ, ԺՊ-ի գումարը չեմ, գլխավոր տնօրենի գումար չեմ ստացել։ Իրենց որոշումը։ Չէ, այստեղ գիտեք ոնց է։ Իրենը փոխելու դեպքում այսպես ներքև էլ կա, չէ, ինքը չի կարող տեղակալից քիչ ստանալ։ Սա հենց ամբողջությամբ պետք է փոխվի, այնտեղ խոսք է գնում որոշակի պարգևավճար չստանալու մասին, որն էլ նորից այսպես, գիտեք, PR ակցիայի պես ինչ որ բան է։ Այն որ հայտարարում են այդ հասարակ աշխատակիցները պարգևատրումներ չեն ստացել, պարգևատրումները մեզ մոտ հեծում, հաշվի առնելով, որ հիմնականում նյութական պատասխանատուներ են, որպեսզի անձնական տվյալներ չհրապարակեմ աշխատավարձի չափով, եղել է 50-50։ Այսինքն 50% աշխատավարձ, պլանները, այսպես ասած, ճիշտ կատարելու դեպքում 50% մոտավորապես պարգևատրում։ Այդ հայտարարությունը որ չեն ստացել, դա եւս սուտ է։ Բոլորը ստացել են պարգևատրում։ Ամեն ամիս իմիջիայլոց։ Հիմա տարվա վերջում հաշվի առնելով, որ Չկա աշխարհում մի այդպիսի մեծ կորպորացիա կամ կազմակերպություն, որ տարվա վերջում ղեկավարները որոշակի աշխատանք կատարելու արդյունքում չստանան որևէ բոնուս։ Այդպիսի բան գոյություն չունի։ Մեծ կորպորացիաներ, ընկերություններ կարող եք ճշտել բոլորից։ Ամբողջ աշխատակազմը չի ստանում։ Ստանում են որոշակի մարդիկ, վերջին հաշվով այդ ռիսկն էլ է, չէ՞, իրանցը կառավարման։ Այսինքն ընդհուպ, չգիտեմ, ամենավատ անուն ունենալու կամ այսպես թիրախավորվելու հետ կապված։ Հիմա լավ է կառավարը ստացել է։ Ես օրինակ ամբողջ 10 տարվա ընթացքում ստացել եմ երկու անգամ ընդամենը։ Ոչ թե վատ եմ կառավարել, իմ աշխատավարձը բարձր է եղել, իմ ղեկավարի հետ պայմանավորվել ենք, որ այսպես է։ Երկու անգամ, իսկ այդ տասնյակ միլիոնավոր դրամներ ես մի անգամ ասեցի, չեն ուզում հայտարարեն տենց սկզբունքայինորեն, մի ֆինանսական տնօրեն ունեինք, որը 10 տարի աշխատելուց հետո աշխատանքից դուրս էր գալիս, իրան տրվել է ընդհանուր այսպես отпускной որոշակի գումար։ Հիմա թող հայտարարեն գլխավոր տնօրեն եւ ներքև։ Տնօրենների խորհրդին չի վերաբերվում, պարզ ասում եմ, որովհետեւ տնօրենների խորհրդի գումարը իր գումարն է։ Թող հայտարարեն ինչ որ մեկը ներքև տասնյակ միլիոններ ստացել է, իհարկե կարող են, ասենք, օրինակ 8, 9, 10 տարի ամեն ամսվա որոշակի ստացածը գումարեն իրար, դառնա տասնյակ միլիոններ հետո։ Եվ նորից ստում են եւ խաբում են։ Ինչի՞ չեն խոսում, որ Սամվել Կարապետյանը, բացի հանձնաժողովի այսպես աշխատավարձային ֆոնդից, 11.2 միլիարդ այս տարիներում իր շահույթից, իր գրպանից ավելացրել է աշխատավարձային ֆոնդը, որը հանձնաժողովի հաստատումով չի եղել։ X հանձնաժողովն է հաստատում, որը մտնում է սակագնի մեջ, հաշվի առնելով, որ աշխատողների քանակը ավելի շատ են, կրճատելու փոխարեն Սամվել Կարապետյանը իր գրպանից 11.2 միլիարդ այսպես սուբսիդավորում է։ Դրա մասին ինչի՞ չեն խոսում։ Սա է խնդիրը։ Մենք ճշտով հարց է, այսինքն Հովհաննես Պետրոսյանից առաջ ոչ մեկը 1 միլիոն 200 հազար չի ստացել։ Չէ, գլխավոր տնօրեն ենք ունեցել, որը ստացել է։ Այսինքն ինքը այսօր աշխատում է գլխավոր տնօրենի աշխատավարձով։ Բայց այստեղ խնդիրը ավելի շատ բարոյական է։ Թող չասեն, ուրեմն եկել ենք հանուն Հայաստանի Հանրապետության աշխատել, էլի։ Եկել են Սամվել Կարապետյանի գումարով, Սամվել Կարապետյանի հեծը տնօրինեն, փչացնեն, այսպես ժողովրդին նեղություն տան, այսպես խոսք կա, չէ, չկա չարիք առանց բարիք։ Այսինքն հիմա այսպես պետք է լիներ, որ մարդիկ հասկանան, որ ավելի լավ էր կառավարվում։ Պարոն Ղազինյան, ինչպես հերթական այսպես հակաքարոզչության հիմքում է ձեզ, չկա նպատակ։